Սամվել Բաբայանի շուրջ ինտրիգները շարունակվում են, կոնֆլիկտը վերածվել է Ծեծկրտուքի, Փաստորաթերթ, Փաստորաթերթը գրում է, Փաստորաթերթի տեղեկություններով օրերս Սամվել Բաբայանի որդու եւ Արցախում հայտնի ակտիվիստ Արթուր Օսիպյանի միջև կոնֆլիկտ է տեղի ունեցել։ Մեր աղբյուրները պնդում են, որ կոնֆլիկտը նույնիսկ վերածվել է Ծեծկրտուքի։ Մեր ունեցած տեղեկություններով ծեցի պատճառը եղել է այն, որ Օսիպյանը կտրուկ ճամբարափոխ է եղել, մինչև Արայիկ Հարությունյանի նախագահ դառնալը նա Բաբայանի թիմակիցն էր, իսկ Հարությունյանի նախագահ դառնալուց հետո շատ ճկուն ձևով տեղափոխվել է վերջինիս ճամբար։ Ավելին, Օսիպյանը կտրուկ փոխել է իր մոտեցումներն ու հայացքները եւ անգամ որոշ առիթներով քննադատաբար է արտահայտվել Բաբայանի հասցեին։ Թերթի Արցախյան աղբյուրների փոխանցմամբ ներկայումս իրավապահ մարմինները դեռևս լուրջ միջոցներ չեն ձեռնարկում, սպասելով Հարությունյանի վերջնական որոշմանը։ Ինչու ռևանշի ձգտող Ռոբերտ Քոչարյանը չի ուզում դառնալ Հայաստանի Հանրապետության նախագահի ընդդիմության թեկնածու։ Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնից Արմեն Սարգսյանի հրաժարականից հետո տարերայնորեն քննարկվում է ով է լինելու ՀՀ հաջորդ նախագահը։ Հարցը թեկնածուների շարքում նշում են ամենատարբեր անուններ եւ ընդհուպ անվանական թեկնածություններ։ Իշխող ԽՊ-ն դեռևս նախագահի թեկնածության հարց չի քննարկում։ Խմբակցության անդամ Վահագն Հովակիմյանը երեկ հայտնեց, քանի դեռ նախագահը դիմումը հետ վերցնելու հնարավորություն ունի, պաշտոնապես թեկնածուների հարցը քննարկելն այս փուլում ճիշտ չէ։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանն էլ երեկ ասաց, թե նախագահի թեկնածու առաջադրվելու հետ կապված խմբակցությունում առաջիկայում կլինեն քննարկումներ։ Ըստ Մինասյանի, նախագահը չի կարող միայն իշխանության կամ էլ ընդդիմության թեկնածուն լինել, նա պետք է ապահովի սահմանադրությամբ ամրագրված մոտեցումների լիարժեք իրականացումը եւ չպետք է լինի կուսակցական։ 5-րդ ալիքի եթերով այսօր Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնես Ախամոյանը հայտարարել է, որ Ռոբերտ Քոչարյանը չի առաջադրվելու ՀՀ նախագահի պաշտոնում։ ԱԺ բրիֆինգների ժամանակ էլ մենք ասացինք, որ այդ հարցով քննարկումներ չենք ունեցել, որոշում էլ չենք կարող ունենալ, բայց լրատվական հնարք է։ Վերնագրերն այնպես գրեցին, որ Հայաստան դաշինքը չի բացառում Ռոբերտ Քոչարյանի առաջադրումը նախագահի պաշտոնում, բայց քանի որ թեման այսպես ուրճացված, ասեմ, որ Ռոբերտ Քոչարյանը չի առաջադրվելու ՀՀ նախագահի պաշտոնում, ասել է նա։ Մերց Քոչարյանական թերթից մեկն էլ գրել էր, որ ընդդիմադիր դաշտում քննարկում են միասնական թեկնածու առաջադրելու հարցը, բայց բացառում են նախկին նախագահների Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի եւ անգամ Վազգեն Մանուկյանի թեկնածությունը։ Իշխանատենչությամբ մշտապես փայլած այս երեք թեկնածուներից մասնավորապես Քոչարյանն, ի դեպ, որը պարբերաբար հայտարարում էր քաղաքականություն վերադառնալու մտադրություն չունենալու մասին, դեռևս 2012 թվականին պարզաբանել էր 2013 թվականին ՀՀ նախագահի ընտրություններին չմասնակցելու իր որոշումը։ Իշխանության պայքարը երկու Ղարաբաղցիների, երկու վաղեմի գործընկերների միջև ինձ համար անընդունելի էր, այն բարդ ընտրության իրավիճակ կստեղծեր շատերի համար եւ կդառնար տարատեսակ շահարկումների առարկա։ Բացի այդ, ինքսեմ ժամանակին առաջարկել գործող նախագահին որպես հաջորդողի եւ վերընտրվելու նրա ցանկությունը հասկանալի է։ Երկրորդը չէ ցանկանում մասնակցել իշխանության պայքար մղող երեք նախագահների ծայրահեղտահաճ եւ վստահեմ երկրի համար վնասակար ձևաչափի կազմավորմանը, եւ երրորդը՝ քաղաքական կոմպրոմիսի փնտրտուքը Հայաստանում փոխակերպվել է մանրածախ քաղաքական առևտրի, իսկ դա ամենևին էլ այն չէ, ինչի համար ես կուզեն այդ ծախսել ժամանակս, գիտելիքներս եւ փորձս, ապա խոսել էր տեխնիկային մրցակցության մասին եւ նշել, ինչ վերաբերում է քաղաքական մրցակցությանը, ապա ընդրություններից առաջ այն մի տեսակ տեխնիկային է դարձել, ինչը չի կարող նպաստել իշխանության արդյունավետ աշխատանքին եւ անտարբերություն է ծնում հասարակության մեջ։ Հայտնի է, որ առանց մրցակցության իշխանությունը գուցե եւ հանգիստ է քնում, բայց ժողովուրդը որպես կանոն վատ է ապրում։ Ի դեպ, մամուլը ժամանակին գրել էր, թե Քոչարյանը ակնարկում է, որ իր նշած քաղաքական մանրացախ առևտրի արդյունքում քաղաքական դաշտը ժամանակի ընթացքում վերջնականապես կամայանա, քաղաքական կուսակցությունների մեծ մասը կմաղվի, ընդհուպ կվերանա, իսկ գոյություն չունեցող բաները հնարավոր չի լինի վաճառել կամ գնել թեկուզ մանրացախ գներով։ Կարճ ասած, 2018 թվականին Սերժ Սարգսյանի պաշտոնավարման ժամկետի ավարտին Քոչարյանի նշած երեք պատճառները վերացած կլինեն եւ իշխանության դարպասները կրկին լայն կբացվեն երիտասարդ թոշակառուի առաջ։ Մինչդեռ, ինչպես ասում են, շաբաթը նուրբաթից շուտ եկավ, ժամանակ անց, երբ Սերժ Սարգսյանը ձեռնարկեց սահմանադրական բարեփոխումների գործընթացը եւ արդյունքում աղճատեց նախագահի ինստիտուտը, մկրատելով նախագահի լիազորությունները, իրավական առումով թողնելով միայն այդ նախագահի ինստիտուտի տիտղոսը, Քոչարյանը հիշեցրեց իր մասին։ Նա 2014 թվականին իր ոչ պաշտոնական երկրորդ ԿՏՄ կայքին տված հարցազրույցում մասնավորապես նշել էր. «Ներկայումս առաջարկվում է երկրի պետական կառավարման մոդելի արմատական փոփոխություն եւ անհրաժեշտ են միանշանակ երաշխիքներ առ այն, որ բարեփոխումն ուղղված չէ կառավարող էլիտայի շահերի սպասարկմանը եւ չի դառնա դրա վերարտադրման գործիք սահմանադրության ցանկացած վերաձևում հանուն քաղաքական գործիչների ընթացիկ շահերի երկրի քաղաքական դեգրադացման նշանն է»։ Քոչարյանն այնուհետև կշտամբել էր իր Ղարաբաղցի ընկերոջը, սահմանադրությունները չեն ստեղծվել կառավարողների իշխանությունը հավերժեցնելու համար։ Ճիշտ հակառակը, միապետությունային սահմանադրություն պետք չէ, իսկ բրոնզապատ իշխանությունը որպես կանոն լճացման երաշխիք է»։ Ուշագրավ է նախկին նախագահի հարցազրույցին մասնավորապես այս հատվածը, որտեղ Ար
արդարացնում է իր օրոք կատարված սահմանադրական փոփոխությունները։ Բարեփոխման նախաձեռնությունը բխում է բացառապես իշխանություններից, հնչած բացառությունները համոզիչ չեն, ծայրահեղ հեղ-հեղուկ են, ինչը և առաջարկվող փոփոխությունների իրական նպատակների վերաբերյալ լուրջ կասկածներ է առաջացրել հասարակության մեջ։ Իրադրությունը ուղիղ հակառակն է այն իրավիճակի, որը նախորդեց 2005 թվականի բարեփոխումներին, այն ժամանակ սահմանադրությունը լիազորությունների ակնհայտ գերակշռություն ուներ Հոգուտ նախագահի ինստիտուտի, ՀՀՇ խորհրդարանի և կառավարության։ Նա էր ձևավորում նաև ամբողջ դատական իշխանությունը, կառավարության բոլոր որոշումները հաստատում էր նախագահը։ Ավելին, վարչապետը կառավարության նիստերն անցերկացնում նախագահի հանձնարարությամբ։ Նախագահը փաստացիորեն ուներ խորհրդարանը լուծարելու միանձնյա իրավունք և այն ըստ էության ձևախեղված էին իշխանությունների տարանջատման և նրա ճյուղերի միջև հավասարակշռության մասին հիմնարար ժողովրդավարական պատկերացումները։ Սահմանադրական բարեփոխումն այն ժամանակ դարձել էր երկրի քաղաքական օրակարգի հասունացած հարցերից և ԵԽ անդամակցության պարտավորվածություններից մեկը։ Ընդդիմությունն այն ժամանակ կասկածում էր իմ մտադրություններին, իբրև թե այդ ամենն անում եմ, որպեսզի պահպանեմ իշխանությունը, երրորդ անգամ ընտրվելով նախագահի պաշտոնում կամ տեղափոխվելով վարչապետի աթոռին։ Չնայած իմ բազմաթիվ և միանշանակ հայտարարություններին, որ այդպիսի բան չի լինի, ընդդիմախոսներին հակառակը համոզել ինձ չհաջողվեց։ Իմիջայլոց ես իմ խոսքի տերը եղա և հեռացա իշխանությունից, չկարչելով որևէ պաշտոնից։ Քոչարյանն այս հարցազրույցում նաև պատասխանել էր Սերժ Սարգսյանի սահմանադրությունը փոփոխելու այն հիմնավորմանը, թե որևէ մեկը չպետք է իրավունք ունենա նախագահ ընտրվել երկու ժամկետից ավելի, դրա համար սահմանադրությունը վերաձևելու կարիք չկա առավել ևս, երբ պարզվեց, որ նախագահն ինքը դեմ է հանձնաժողովի առաջարկած փոփոխություններին։ Պետք է ընդամենը հանել անընդ մեջ բառը, գործող սահմանադրության 50-րդ հոդվածից ընդամենը մեկ բառ, սակայն այդ լրացումը հետադարձ ուժ ունենալ չի կարող և այդպիսով ներքաղաքական լանդշաֆտի վրա ոչ մի կերպ չի ազդի, հուշել էր Քոչարյանը։ Հավանաբար այս հանգամանքները նկատի ունենալով են, որ Քոչարյանը ձեռնպահ մնաց ՀՀ նախագահի թեկնածու առաջադրվելուց և այսպիսով ընտրական այն խաղին մասնակցելուց, որի արդյունքները նախապես հայտնի են, շնորհիվ իր հաջորդի ընթացիկ շահերը սպասարկելու համար գրված սահմանադրության դրա նախագահ ընտրելու ընթացակարգերի։ Այսինքն առաջ միայն քեշբեք էր, հիմա նաև վարկային կոմպոնենտ կա, վարկի առավելագույն տոկոսավիքը մինչև 14%, սուբսիդավորման արդյունքում Հանրապետությունը մաճեցված տոհմային խոշոր եղջերավոր կենդանիներ ձեռք բերելու համար 2% տոկոսադրույքով ներկրված խոշոր եղջերավոր կենդանիներ ձեռք բերելու համար 3% տոկոսադրույքով, մարման ժամկետը 5 տարի, մայր գումարի արտոնյա ժամկետը 1 տարի, 1 գլուխ կենդանու առավելագույն արժեքը 1 միլիոն դրամ։ Տոհմային ոչխարաբուծության և այծաբուծության զարգացման ծրագիրը, նորից վարկի տոկոսադրույքը մինչև 14%, սուբսիդավորման արդյունքում 2% տոկոսադրույք, մարման ժամկետը մինչև 4 տարի, մայր գումարի արտոնյա ժամկետը մինչև 12 ամիս, 1 գլուխ ոչխարի առավելագույն արժեքը 450,000 դրամ, ձեռք բերվող կենդանիների արժեքների հանրագումարը 1 տնտեսվարողին մինչև 900 միլիոն դրամ։ Ծախսերի մասնակի փոխհատուցումը առավելագույնը 100 գլուխ, 5 գլխից ոչ ավել, տոհմային արու և մատղաշ և փոխհատուցման չափը 23%, գյուատեսության ոլորտում գործունեությունը իրականացնող կոոպերատիվներին և սոցիալական աջակցություն